Բիլայնի հայտարարում է ռոումինգ ու նոր ինտերնետ փաթեթներ ծառայության մեկնարկի մասին։ Ռոումինգ փաթեթ 1000 մեգաբայտ եւ ռոումինգ փաթեթ 500 մեգաբայտ ծառայությունները հասանելի են աշխարհի ավելի քան 65 երկրում, Եվրոպայի ամբողջ տարածքում, Եգիպտոսում, Թայլանդում, Միացյալ Նահանգներում եւ մի շարք երկրներում, բոլոր օպերատորների ցանցերում։ Ռոումինգ փաթեթ 1000 մեգաբայտ ծառայության արժեքն է 6000 դրամ, որի շրջանակում տրամադրվում է 1000 մեգաբայտ ինտերնետ։ 1 մեգաբայտի արժեքը փաթեթում 6 դրամ է։ Ռոումինգ փաթեթ 500 մեգաբայտ ծառայության արժեքն է 3500 դրամ, որի շրջանակում տրամադրվում է 500 մեգաբայտ ինտերնետ, իսկ 1 մեգաբայտի արժեքը փաթեթում 7 դրամ է։ Փաթեթների գործողության ժամկետն է 15 օր։ Ծառայությունը հասանելի է ինչպես կանխավճարային, այնպես էլ հետվճարային բաժանորդներին։ Հայաստանում Միլայնի գլխավոր տնօրեն Անդրեյ Պետախինը վստահ է, Միլայնը շարունակում է շահավետ ցակագներ տրամադրել ռոումինգ մեկնող բաժանորդներին, հնարավորինս հասանելի դարձնելով կապի ծառայություններն արտեշքում։ Այնպես որ ռոումինգում Միլայնի նոր ինտերնետ փաթեթների շնորհիվ ճամփորդությունը կդառնա էլ ավելի հաճելի ու հարմար, եւ դուք լիարժեք կկիսվեք ձեր ամանորյա տրամադրությամբ ձեր մտերիմների հետ։ Ռոումինգ փաթեթ 500 մեգաբայտ ծառայությունն ակտիվացնելու համար կանխավճարային բաժանորդներին անհրաժեշտ է հավաքել աստղանիշ 400 վանդականիշ հրահանգը, իսկ հետվճարային բաժանորդներին աստղանիշ 410 վանդականիշ։ Ռոումինգ փաթեթ 1000 մեգաբայտ ծառայությունը կանխավճարային բաժանորդների համար կակտիվանա աստղանիշ 401 վանդականիշ հրահանգով, իսկ հետվճարային բաժանորդների համար աստղանիշ 411 հրահանգով։